Մի քանի տարի է, ինչ դերասաններ Հայկ Հովհաննիսյանն ու Անահիտ Մանուկյանը հայտնել են իրենց հարաբերությունների մասին եւ ժամանակ առ ժամանակ համատեղ լուսանկարներով ու տեսանյութերով են ներկայանում, միասին են մասնակցում հանրային միջոցառումներին։ Վերջերս անգամ նրանց ընդհանուր ծանոթներից մեկը սոցիալական հարթակներում արված հրապարակման մեջ նշել էր, որ չգիտի, թե հարսանիքին ում կողմից է հրավիրված լինելու, այդպիսով ակնարկելով, որ զույգը մտադրություն ունի օրինականացնել հարաբերությունները։ Օրերս էլ Հայկը ինստագրամյան իր էջի սթորի բաժնում հետևորդների հետ հարց ու պատասխան էր կազմակերպել, օգտատերերից մեկը հարցրել էր. Ընկերուհի ունեք, ի պատասխան Հայկը նշել էր. ոչ, ամուսնացած եմ։ Դերասանի նման արձագանքը խոսակցությունների տեղիք էր տվել, որ գուցե Հայկն ու Անահիտն ամուսնացել են, սակայն հարսանիքը տեղի է ունեցել մտերիմների շրջապատում եւ հանրային կերպով այդ մասին չեն հայտարարել, սակայն ամենայն հավանականությամբ Հայկը պարզապես կատակել է թեմայի շուրջ։ Դեռ ավելի վաղ դերասանը սոցիալական հարթակներում էլ հայտնել էր, որ այլևս չի նկարահանվի նոր նախագծերում։ Այդ մասին նա խոսել էր նաև հարցազրույցի ժամանակ, ասելով. «Սարսափելի հետաքրքիր մասնագիտություն է, բայց էլ չեմ ուզում նկարահանվել ու ոչ մի նախագծում, ոչ մի ժանրում։ Հանդիսավար Հայկոն կմնա իր գործում։ Կան հանդիսավարներ, որ իրենց օգնում է նկարահանվելը։ Ես հանդիսավար չեմ եղել, ով դարձել է դերասան, ես ի սկզբանե դերասան եմ եղել, ով զբաղվում է հանդիսավարությամբ»։ Դերասանը խոսել էր նաև իր հասցեին հնչող քննադատությունների մասին, ասելով, որ իրեն զարմացնում է այն փաստը, որ պատկառելի տարիքի կանայք իրեն գրում են, թե ինքը լկտի աչքեր ունի։ Վերջերս ինստագրամով ինձ անդադար սկրիններ էին ուղարկում, թե մահացել է Հայկ Հովհաննիսյանը։ Չգիտեմ ինչից էին որոշել, որ մահացել եմ, հիմա ով ինչ ուզում գրում է։ Ինձ համար դա շատ վատ է, չափի զգացողություն չունեն ընդհանրապես։ Կան մարդիկ, ովքեր առողջ են քննադատում ու եթե դա կապ ունի քո գործի հետ, ուզում ես լսել, բայց կան մարդիկ, ովքեր այդ պահին ինչ ուզում գրում են։ Դերասանը որոշ մանրամասներ էր պատմել նաև անձնական կյանքի մասին, ընդգծելով, որ ինքը նկարահանման հրապարակում սիրահարվել է 2 անգամ, ու եթե նախկինում մտածել է, որ իր կողակիցը չի կարող դերասանուհի լինել, ապա հիմա փոխել է իր վերաբերմունքը այդ հարցի շուրջ։ Խոսելով նախագծերում համբույրի տեսարաններում նկարահանվելու մասին, Հայկը հետաքրքիր դեպք էր պատմել։ Տարիներ առաջ մեր շատ լավ դերասանուհի ընկերներից մեկը, ով պատրաստակամ եկել է, որ անկողնային տեսարան կա նկարահանվելու, իր խաղ ընկերը ասաց. «Չէ, ես չեմ նկարվի, իմ նշանածին դա դուր չի գա»։ Հայկը նշել էր, որ ինքն էլ պատրաստ չէ յուրաքանչյուրի հետ համբույրի կամ անկողնային տեսարանում նկարահանվել։ 13:26 Պատրաստ։ Մակալ, դիտի տալի քեզ նայել։ Հենց ձերով արեցի կգաս դու տեսնես որ եկա։ Պատրաստ։ Արեկա, սուսեք, արեք։ Հələ նայք, ուրայք է, հաստրել ես, ապրես, բարև, այսօր արեք, սաղթության բան։ Էլի նկարահանվում ենք, Հայկոսա, հալոսնյակսա, գորիգսա, բարով իմանք են, նա էլի զղտակվում է, բերի ժամին հայք է։ Բավարար դուզգամ ստուդ։ Բերեք որ բրիտասը։ Սիթկոմի մեկից գիժ է, էլի։ Oh my god. Gorgeous. So, այսօրվա նկարահանումները այսքանն էին։ Եթե շատ կուզեք, վաղը նորից կանեմ ստորիներ նկարահանման հրապարակից։ Լան ժպտացիք։ Որը դսատորես դոր կանգենին բուխը, ես որ բանդակը միշտ կազին տարի, այսօր ախրայնատելած ամդակությունի ինչ եղնի։ Նկարահան։ Նմա։ Ոնց են անցնում նկարանումները։ Հարաշալի ապետ։ Ժողովուրդ։ Սատկացնում ենք գորին։ Հələ ցույց տուր գորի։ Հələ մտնայք ռեյսորը ինչ օրինակ ցեք։ Давайте։
չես անում։ Նրա դու չհասկացա, որ մայիսը պատրաստված եկել է։ Ունես հաստատ ճիշտ չէ, իրավի գլխել են գել, որ մենք հասկացել ենք։ Արամեն է։ Մի վարքան կներեք, էլի։ Հա, չես։ Պատրաստ։ Okay, գնաց։ Քերի են դարել, բանյատ եգյանիս կենա չես ուզում խմես ու ասես բարի գալուստ ես աննիլավ աշխար։ Հեղը բասուս սուդակի հավակվել է։ Գողը ոնց որ չէր ասում, որ անիմաստ Արա ուրեմն ես հեռախոսի տերը, այստեղ են, այստեղ ու աղբերը, պրոդյուսերը Չունեն, տեխնիկը ունի, այս 11 Pro Max? Արա տեխնիկ ունի Pro Max? Վիդիցիլի? Մենք ոչ մի բան չունենք, արա աղբերը տնորեն մարդը, չի կարում ստորի գցի դու Pro Max ես աղում։ Դրթո երասենքան վատն ստորի գծումը կեսը չի լում, յոգի կանաչ ալնում։ Հա։ Պապային փոստա գցի, արա։ Որտե երասի ինտերնետը գիտես ոնց այն, դվիժոտներ կան, Ո՞ր սարև, հալա լապ է, նապել ինձ էլ երախոս։ Ժորջան կրերեք, ուղակի ներսում պարում ենք, զանգի ձենը չենք լսում։ Արա հետո ինչ, ինչ է կարա։ Իշպավոր ապ։ Չէ որ սխալ եմ պամ, ստեմ պամ։ Իշկավոր ընգեր։ Մեր ռեժիսորը մեզ լքել։ Այս ավելի սսվելի կան մայիսը։ Ինչի ֆիլտր չես դրել։ Հետո կդնեմ։ Ռուսնիկ։ Ոնց ես։ Լավ է, դու ոնց ես։ Ները չի պաչի։ Մեռա։ Շատ տարբարոս, սպասեցի մեզ անգել։ Դրեք, Եվոն դու շուտ տանիմաց ես, խաչին էր վերցրեք արեք։ Բոլոր ապշած նայում են Դավոյին, Դավոն կարդա մերս հետ որ ճիշտ լինի էլի։ Ես դա ինչպես միշտ իմ կապտուկները պահկվածնելով, շնորհիվ եմ աղջիկը։ Всё, մի հատ տեքստավոյ գնանք ու Գրացիք մի հատ տեքստավը։ հարամը լիստեցին։ Գնացինք, լավ, թեթևած ենք, մի հատ էլ անցնում ենք։ Ու գնաց։ Իսկ հիմա հանվեք։ Մարդը արդեն չափահանցում ես։ Սիրելիս, ուրեմն